Շատ լավ հիշում եմ, որ 5 տարեկան էի, երբ առաջին անգամ ուրեմն ինձերքը տվեցին ջութակ, ես դժգամությամբ վերցրեցի, որովհետև այդ տարիքում ուզում էի ակորդիոն նվագել։ Ինձ ասացին, որ ակորդիոնը քեզ համար ծանր է, պետք է մի թեթև գործիք ավելի վերցնել, որ դու կարողանաս օգտագործել, եւ այսպես ես 5 տարեկանից սկսեցի ջութակի դասեր առնել։ Ապրում էինք Գյումրիում, ծնողներս հայնադարձ էին, ապրում էինք մի թաղամասում, որ հատուկ կառուցված էր հայնադարձների համար, կոչվում էր Նորավան, ժողովուրդը ասում էր Ախպարավան։ Մի տեսակ կարծես հանդուրժողականություն կար հայրենադարձների նկատմամբ ընտանիքների, որտեղ նրանք գիտեին, որ նրանք եկել են մի տեղից, որտեղ եկեղեցին իրենց կյանքում բացառիկ կարևոր դերակատարություն ունի։ Մյուս կողմից պարզ մարդիկ կարծես թե մի տեսակ այսպես, չասեմ արամարանքով, բայց մի տեսակ այսպես կշտամբանքով էին նայում, թե եկեղեցի գնացող են, թե տղամարդ ոնց կարող է եկեղեցի գնալ, էլի։ Մանկությունից սկսած ինձ մայրս ձեռքից բռնած տարել էր 7 վեր եկեղեցին։ Ես հիշում եմ ինձ, իմ մանկությունը ավելի շատ այնտեղ, նույնիսկ շապիկ եմ հագել ես։ Սարսափելի սկզբում ուրեմն ջղայնանում էի, որտեղ ուզում էի խաղալ, բայց ինձ տանում էին եկեղեցի, հետո ժամերով պիտի սպասեի, մինչև որ եկեղեցում արարողությունը վերջանաբար, եւ որպեսզի ես ձայն չհանեմ, մայրս եգիպտահայ էր, իրենց ծանոթ քահանային խնդրել էր, որ ինձ բարձրացնի վերև երկչախմբի մոտ եւ նստեցնի երկեոնի կողքին, ֆիզգարմոններ այն ժամանակ, որ ես կարողանամ դիմանալ։ Ուրեմն այդ երաժշտության հետ կապը նաեւ եկեղեցու այդ տարիքից է գալիս, եւ իսկապես ուրեմն արդեն սկսել եմ հետաքրությամբ գնալ եկեղեցի, քանի որ պետք է երկեոնի եւ ֆիզգարմոնի կողքը նստեի։ Չեմ իմ լավ հիշում եմ, որ Խրիմյան հայրիկի նկարը կար կախված մեր տանը, եւ ես շատ վախենում էի այդ նկարից փոքր ժամանակ, Խրիմյան հայրիկն էս խոշոր դեմքով մորուքով նստած։ Մենք տանը նախ եւ առաջ ունեցել ենք արևմտահայերենով աստվածաշունչ։ Մեր ընտանիքում մենք ունեինք Վիեննայում հրատարակված արևմտահայերեն աստվածաշունչը, որի հետևում մայրս իր ձեռագրով գրել էր «Քրոջս ծննդյան օրը տանը իմ և եղբորս»։ Մենք երեքս էլ երաժիշտ էինք դարձել, և ավասիկ այդ ընտանեկան մասունքի պես մենք հիմա զբաղվում ենք, որ պիտի բնականաբար փոխանցենք մեր զավակներին։ Այսպես անցան մանկության տարիներս Գյումրիում, որից հետո վերադարձա եկա Երևան, եւ այնուհետեւ ամեն ինչ կապեց Երևանի հետ արդեն 42 տարի, 70 թվականից սկսած։ Երաժշտությունը ինքը աստվածային էություն է։ Սա մի բան է, որ բնության մեջ, պարզ բնության մեջ տիեզերքում գոյություն չունի։ Թե ինչ է ներշնչում է, որտեղից է գալիս ներշնչումը, որտեղից է գալիս գաղափարը ստեղծագործություն գրելու, ինչու հանկարծ ընտրությունը կանգ առնում է գործի վրա, շատ հաճախ մենք հեղինակներ չենք կարողանում դա այդ հարցին պատասխան տալ։ Ուշադրությունը դեպի աստվածաշունչը, այնուհետև նաև արդեն ավետարանական սյուժեները դարձան ինձ շատ հետաքրքրական, և այսօր կարող եմ ասել, որ իմ ստեղծագործական
կյանքի մի կարևոր բաժին կազմում են հենց դրանք։ Ես մանավանդ տաղարանում աշխատելու տարիներին ավելի քան 150 ստեղծագործություններ, շարականներ մշակեցի տաղարանի համար, մենք դրանք կատարեցինք աշխարհով մեկ։ Մեզ հատկապես այդ հարցում շատ խրախուսեց և օգնեց, իր օրհնությունը տվեց Վազգեն Վեհապարը։ Եվ Վազգեն Վեհապարը ուղղակի արցունակալած աչքերով գոհունակություն հայտնեց Աստծուն, որ արդեն ինքը տեսնում է այն օրերը, երբ երկար ժամանակ լուռ մնացած մեր շարականները այսօր արդեն հնչում են բեմից։ Ամենալավ դասերակությունը սեփական օրինակն է։ Եթե երեխատ քեզ տեսնում է, որ դու ինչով ես զբաղված, քո հետաքրքրությունների շրջանակը ինչ են քո քեզ համար արժեքները եւ այլն, եւ այս ամենը ինքը ամեն օր տան մեջ տեսնում է ծնողներից, հա, մեծերից եւ այլն, բնականաբար ինքը այդ մթնոլորտի ժառանգորդն է դառնում եւ ինքը սկսում է դա գրել։ Նույն բանը միջալից ես փորձել եմ կիրառել նաեւ իմ ուսանողների հետ կապված, որ նրան ավելի տեղ հասնի։ Ես վերջինն ավելի տեղ հասնելու համար։ Ես միշտ պարզապես ցույց եմ տվել ճանապարհները։ Կան այսպիսի ճանապարհներ։ Մեկը տանում է դեպի ստեղ, մյուսը տանում է դեպի այնտեղ, ահա դուք պետք է իմանաք, թե ինչ է, եւ գոյություն ունի նման արժեքներ։ Դու ընդրության առաջ եք, մարդը, որ գալիս է աշխարհ, գալիս է հիմնականում ընդրություն անելու համար։ Շատ սիրում եմ այս եկեղեցին։ Աստվածածնա եկեղեցին մի յուրահատուկ քաշողականություն ունի, մոգական կարծես ուժ ունի, և պատահական չի, որ այս եկեղեցու շուրջը մեր մշակույթի մեծերն են ապրել, բնակվել. Մարտիրոս Սարյանը, Կոջոյանը, Արա Սարգսյան, Ռաֆո Իսրայելյան, և այս շենքերի բակում պարփակված այս 18-րդ դարի 17-ի վերջին կառուցված այս եկեղեցին իրավմամբ ժողովրդի կողմից արժանացել է զորավոր անունին։ Ոչ մի երկրում ես չեմ տեսել այդպիսի խորը կապ արվեստի, գրականության, մշակույթի և եկեղեցու միջև, որքան մեր հայ ոգևոր կյանքում էր։ Եկեղեցական տոներին ընտանյոք մասնակցում ենք, բայց մեր սիրելի նախընտրած տոները դա իհարկե նախ և առաջ հրաշապար Հարության տոնն է, և իհարկե մեր Փրկչի Ծննդյան տոնը։ Իսկապես իրենց մեջ հրաշք են պարունակում, և մեր ազգային նկարագիրը մեծապես գալիս և կապվում է այս երկու հրաշալի տոների հետ, այդ տոներին համապատասխան և ուտեստեղենը և այն ամենը, ինչ որ կանայք իրենց փորձառությամբ կարողանում են այդ օրերին մատուցանը սեղանի վրա, մենք մեր տանը ընդունված սովորույթ ենք։ Ըստ էության հոգևոր մարդը այն մարդն է, որը իր ամբողջ մտածումներով, իր վարքով ու բարքով, իր հոգեբանությամբ, իր բարոյականությամբ դեպի մարդն ուղված, մարդուն օգնելու, մարդուն հասնելու,
մարդու լավը կամենալու և բարի գործանելու մեջ է կայանում։ Քրիստոնեական վարդապետության ամենը ինձ համար բարձր և վեհ արժանիքը սիրո մեջ է, սեր մարդու հանդեպ, սեր ոչ միայն մերձավորի հանդեպ, սեր անգամ անծանոթի հանդեպ։ Մեր պարտականությունն է, մեր պարքն է այս բաները փոխանցել նաև մեր զավակներին և թոռներին։ Եվ որքան լավ կլիներ, եթե բոլորը այս ճանապարհը ունենային ընտրած, այն ժամանակ աշխարհում երևի շատ ավելի շատ գիշեր և բարությունը և խաղաղությունը։